Դերասանուհին Նախոջամիրյանը միայն վերջերս սևերա դարձել հանգստից ու կրկին անցել աշխատանքային գործնեությանը։ Առավոտ Լուսո նախագծի շրջանակում դերասանուհին խոսել էր հանգստից ստացած տպավորությունների, ինչպես նաև իր ամենամեծ վախի՝ հիդրոֆոբիայի մասին մասնավորապես նշելով. «Հիդրոֆոբեմ, ջրից մեծ վախ ունեմ, որը փորձում եմ հաղթահարել շատ թե քիչ. Վերջին ճամփորդությունս իմ ու ծովի փոխհարաբերությունների մեջ ամենահաջողվածն էր երևի, բայց ես խեղդվել եմ 2012 թվականին, խեղդվել եմ բարի բունի մաստով, որովհետև ինչ որ պահից սկսած չեմ հիշում, եւ ինչ որ բարի մարդ ինձ ուղակի շպրտել էր ապ, հետո հարազատներս գտել էին»։ Տանը մեծ հերթեր, դանդաղ եմ խոսում, որովհետև չեմ քնել երևի երկու ժամ չեմ հասցրել, իսկ անձնագրատանը… Աշխատանքային ջերմ մտնելորդա։ Պահել ես, ահա, լավ է, չէ։ Բարձր դուրս գա։
Եթե մենք գնում ենք այստեղ, ապա մենք գտնում ենք այստեղ, ապա պետք է քարտեզի վրա նախ առաջինը գտնել, որտեղ ենք մենք։ Համիների և անձրևների թագուհին Գերմանիայում է։ Պրահայից եկա էստեղ, Պրահայում եղանակը բացվեց, հիմա էլ անձրև ու քամի սկսեց Գերմանիայում։ Իսկ ես դեռ անձրևանոց չունեմ։ Մամ, կներես։ Ես թրջված մուկս և Դրեզդենի ամենա գեղեցիկ վայրերից մեկ, Ֆուխստենզագ, եթե ճիշտ եմ արտասանում կոչվում է, սա Դրեզդենի միակ, կարելի ասել, կետն է ամենահին պատմական, որը համաշխարհային երկրորդ պատերազմի ժամանակ ռմբակոծության չի ենթարկվել և գրեթե չի տուժել, որովհետև Դրեզդենում ամեն ինչ ավիրվել է ռմբակոծության ժամանակ, քաղաքը վերակառուցել են գրեթե զրոյից։ Սաքսոնների պատն է, ովքեր ամենաերկարն են կառավարել Գերմանիայում ժամանակին, եթե չեմ սխալվում, կառուցումը թվագրվում է 1900-ականներին։ Միևնույնն է, չեմ կարողանալ ինչպես հարկն է պատմել, սա պետք է տեսնել, ապրել, գնամ վայելեմ։
Так. Я одинокий бродяга, любви Казанова. Арочная нападка. Чикорель. Հարցատանջում զուտ մամաս որ ասում էր հետը ձոնտիկ դնեմ տար ինչի էի ասում քեզ որ մնա դու հաց ու երջիկ էլ կդնես հետս կներես մամա